144-ը 144-ի դիմաց, սա գերիների ամենախոշոր փոխանակումն է ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր։ Բարի կամքի դրսևորում անվան տակ Մոսկվան այլ ուշագրավ որոշում է ընդունել, որով թերևս ավարտվում է Ուկրաինայի ծովային բլոկադան։ Ռուսական կայազորը դուրս է եկել Սևծովյան Զմեյնի կղզուց, որը դեռ պատերազմի սկզբում ռուսների վերահսկողության տակ էր անցել ու ամեն դեպքում ռազմավարական նշանակություն ուներ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պնդում է, որ այդպիսով Կիևը չի կարողանա շահարկել սպասվող պարենային ճգնաժամի թեման, միջազգային հանրությունն էլ կտեսնի։ Ռուսաստանը չի խոչընդոտում ՄԱԿ-ի Ուկրաինայի տարածքից գյուղմթերքի արտահանման մարդասիրական միջանց կազմակերպելու ջանքերը։ Մինչդեռ Ուկրաինայի իշխանությունները կղզին իրենց ուժերի վերահսկողությանը հանձնել է որպես սեփական հաղթանակ է ներկայացնում ու պնդում։ Ռուսական ուժերը պարզապես չեն դիմացել իրենց հրետանային հրթիռային ու օդային հարվածներին։ Կիևի տոնական տրամադրությունը սակայն փչացրել է Դամասկոսը։ Ռուսաստանից հետո ՄԱԿ-ի երկրորդ անդամ երկիրը Սիրիան է ճանաչել Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների անկախությունը։ Այս պարագայում Սիրիայի հետ հարաբերություններ այլևս չեն լինի, իսկ Դամասկոսի դեմ պատժամիջոցների քաղաքականությունը ընդհակառակը ավելի մեծ թափ կստանա։ Զելենսկին տեղի ունեցածն այսպես է մեկնաբանում. Մոսկվային ամեն դեպքում հաջողվեց Դամասկոսից կորզել այդ որոշումը։ Անահիտ Իվանյան, Երկիրն Այսօր։